պատրաստելու եմ շատ համեղ լոլիկով եւ ծնեբեկով աղցան, ի դեպ ծնեբեկը կարող եք փոխարինել նաեւ կանաչ լոբով։ Ես արդեն չերի լոլիկները լվացել եմ, հիմա պետք է կեղևը հանենք։ Դրա համար ինձ պետք է եռացրած ջուր։ Ես օգտագործում իհարկե հայկական ծնեբեկ Դավթյանց ֆարմից, օրգանական ծնեբեկ է, արագ սառեցրած մեթոդով է մշակումը անցել։ Շատ հաճելի է իհարկե իմանալ, երբ Հայաստանում աճեցված ծնեբեկ է։ Տեսեք ինչ հրաշալի ծնեբեկ է։ Լոլիկը արդեն կարող եմ հանել եւ հենց նույն ջրի մեջ մի քանի րոպե կեփեմ ծնեբեկը։ Թավայի մեջ լցնում եմ ձիթայուղ, 2-3 պճեղ սխտորը, տապակում եմ ձիթայուղի մեջ, գունավոր փոքրիկ պղպեղ, մի քանի տերև թարմ նանա եւ ավելացնում եմ չերի լոլիկները։ Ավելացնում եմ նաեւ ծնեբեկը, շատ զգուշ խառնում ենք, անջատում ենք, ավելացնում ենք քացախ, աղ եւ պղպեղ, զգուշ, շատ զգուշ այսպես խառնում ենք։ Կարող եք մատուցել եւ տաք, եւ սառը։ Ավելացնում եմ նաեւ բազիլիկի թարմ տերևներ եւ մոցարելայի մեկ գնդիկ, հենց այ այսպես։ Ես ավելացնում եմ նաեւ մեկ կաթիլ կծու ձիթապտղի յուղ։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկեք ինձ, ուղարկեք այս բաղադրատոմսը ձեր ընկերոջը, իսկ ես գոհ եմ ինձանից։